Փոքր բաժնետերերը հաճախ հայտնվում են փակուղային իրավիճակներում, երբ մեծամասնական բաժնետերերը, օգտվելով միանձնյա որոշումներ կայացնելու իրավունքից, հաճախ իրենց իրավունքներն իրականացնում են չարաշահումներով։ Օրինակ, տարիներ շարունակ չեն բաշխում շահույթը, չեն գումարում ժողովներ, այլ կերպ խախտում են փոքր բաժնետերերի իրավունքները։ Այդ մասին Ազգային ժողովի մայիսին գումարված արտահերթ նիստին ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Ծովինար Վարդանյանը։ Առաջին ընթերցմամբ ներկայացնելով ոլորտը կարգավորող բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը, ըստ падգամավորի ներկայիս կարգավորումներով շահույթը բաշխել-չբաշխելու հարցը համարվում է ընկերության հայեցողական իրավունք, եւ սա թույլ է տալիս մեծամասնական բաժնետիրոջն անբարեխղճորեն սառեցնել փոքր ներդրողների կապիտալը, զրկելով եկամուտից։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից հաստատված ՀԵՑ-ի 2026 թվականի ներդրումային ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է շուրջ 46.7 միլիարդ ՀՀ դրամ, որի մոտ 75-ից 80%-ը կազմում են աշխատանքի համար անհրաժեշտ էլեկտրատեխնիկական սարքավորումներն ու տարատեսակ նյութերը։ Այս պահին ինտենսիվ ընթանում են կապալի շինարարական աշխատանքների ձեռքբերման մրցույթների ամփոփման եւ պայմանագրերի կնքման գործընթացները, եւ բառացիորեն օրեր անց կմեկնարկեն բուն աշխատանքները։ Անհրաժեշտ սարքավորումների եւ նյութերի ձեռքբերման գործընթացները եւս իրականացվում են բացառապես բաց, թափանցիկ մրցութային եղանակով, որոնց 35-ից 40%-ն արդեն իրականացվել է եւ հսկայածավալ մատակարարումներն ընթացքի մեջ են։ Ընթացիկ փուլում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից սահմանված ՀԵՑ-ում գնումների կարգավորումներին խիստ համապատասխան եւ Հայաստանի Հանրապետության հանրային գնումների օրենսդրությանը առավելագույնս մոտարկված ընթացակարգերով ձեռք են բերվել ավելի քան 12.2 միլիարդ ՀՀ դրամի ապրանքանյութական արժեքներ, որոնց համար ՀԵՑ-ի 2026 թվականի գնումների պլանում նախատեսված էր շուրջ 16.7 միլիարդ ՀՀ դրամ ֆինանսական միջոցներ։ Առաջարկվում է որպես էներգետիկայի բնագավառում լիցենզավորման ենթակա գործունեության նոր տեսակ նախատեսել էներգիայի պահեստավորումը, կայանի կառուցման եւ էներգիայի պահեստավորման փուլերով։ Լիազոր մարմնի առաջարկի հիման վրա Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից այս լիցենզիաները կտրամադրվեն մրցութային եղանակով։ Ազգային ժողովի արտահերթ նիստում քննարկվել է էներգետիկայի մասին, լիցենզավորման մասին եւ պետական տուրքի մասին օրենքներում լրացումներ եւ փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթը։ Հարցը քննարկման է ներկայացրել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Նարեկ Ապիտոնյանը։ Էներգետիկայի բնագավառում կառավարության լիազորած մարմնի առաջարկի դեպքում էներգիայի պահեստավորման լիցենզիաները տրվելու են եւ համապատասխան սակագները սահմանվելու են հանձնաժողովի կողմից անցկացվող մրցույթի արդյունքներով, հաշվի առնելով պետություն մասնավոր գործընկերության մասին օրենսդրության կիրառելի կարգավորումները։